Jest to tym, co mi się podoba,
Donut, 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 Գնացեք շենքի դեմ կանգնի փողոցի չեր ասեմ հաճախ ամուսքը փակի վարքյան բացի ժամանակ ժողովրդը կա այսինքն կողմը գտնի շուտի ավելով ավելի տեղալ արված ստիպած արված դեմ չկա հաստատ հայերենի որի շենքի որի հուտ Massaggi, massaggi, mara, massaggi, mara, massaggi, Ayo! Ayo.
շատ ավա ռուսական քսեն։ Ամոչ Շեշտը եւ քաղաքացին հորդորայից անգամ մեկ քայլ հետ չգնալ այստեղից։ Հայերի հորդոր, իրավիճակին այս բանն ազգային ժողովում ինչ է կատարվում։ Չէ, կապ չկա խլացված, ոնց որ չեն կարողանում խոսել ոչ մեկի։ Լայվ հնարավոր չի, խլացված։ Ազգային ժողովի շենքի տարածքում ներսում մեծաթիվ ազգային անվտանգության ծառայության աշխատակիցներ կան, զինված ԱԱՑ աշխատակիցներ եւս։ Ձեր կարծիքով ինչու է այսպես պաշտպանվում իշխանությունը։ Իշխանության միակ հնարանը այսօր ոստիկանություններն է եւ միակ այսօր իշխանության ղեկին, որ մնացել է մարդու որդին, դա այս ոստիկաններն են, որ պահում են։ Դրա համար եկել են, որ պահեն։ Բայց համոզված եմ, որ այս ժողովրդի ճնշումը, որ արդար պայքարը, որ բոլորս ուզում ենք ունենանք հայրենիք, մեր ավանդույթները վերականգնենք, մեր հերոսների այն արյունը, որ թափել են, արժանապատիվ պահենք, իրենք չեն ուզում։ Իրենք ուզում են գնալ դեպի թուրքական գիծ, մենք այս ժողովուրդը հավաքվել է հայրենասեր, որ օրինակ ամիսներ առաջ մտածում էինք, որ բոլորս կոտրվել ենք։ Ես էլի այդպես մտածում եւ սրբազան, որ այս հայրենասիրական քայլով բոլորիս ոգին վերականգնվեց եւ այսօր մենք անպայման պետք է հաղթենք։ Մեկ ասում են շարժումը մարել է, մեկ ասում են ինչ որ մի փոքրիկ խմբակ է հավաքված, բայց մենք տեսանք, որ ազգային ժողովի նախագահը եւ իրեն ուղեկցող պետական պահպանության ծառայության աշխատակիցները մեքենաների պետհամարանիշերը փոխել են օպերատիվ համարներով են շրջում եւ այդ զորքը, որ հիմա ազգային ժողովի շենքի ներսում եւ դրսում հսկում է, ինչ պատկեր է ցույց տալիս։ Մենք արդեն համոզվել ենք, որ իրենց քաղաքականությունը դա սուտն ու կեղծիկն է։ Եթե վախեց աշեն, լավ եք ասում, համաները ինչու են փոխել։ Եթե վախեց աշեն, ես կամ ոստիկանները ստեղ ինչ են անում։ Այս կամ ոստիկանները ստեղ շալարեր ինչ են։ Վախեցած են։ Այդ մարդու որդին էր ասում, որ շալարերը Հայաստանից պետք է վերանեն եւ պետք է ժանգոտեն։ Հիմա թարմ շալարեր ստեղ դրված են։ Չի հիշում, որ նման բան է ասել։ Շատ բան չի հիշում, Արցախն էլ չի հիշում արդեն, չէ՞։ Չի հիշում է, որ ասել է ձերքս կկտրեմ։ Այդ հիշումը ընդհանրապես հիշում է, ոնց է եկել իշխանության այս մարդկանց ուսերի վրայով։ Հիշում է դրանք էլ չի հիշում, չէ՞։ Էլի բանը չի հիշելու։